հարցին անդոն եմ ես բոլորիս համար, մե երկու ընտանիքներում, Գրիգորյաններ և Սարգսյաններ ընտանիքներում, մենք զավակներ ենք ամուսնասիրում նշանակում ամենամեծ ուրախությունը մեր ընտանիքների, մեր ծնողների համար և բարեկամների համար. Արամ ջան, մենք որպես օրենքով այդ ձևը եկել ենք ձեր աղջկան ձեռքը խնդրելու և պետք է մատանի դրեք, թող տվեք, թող մեր ին տղան մեր տղան մատանի դնի ձեր աղջկա համար։ Այսօր մուսիկ է կազմեցնել այդ հայկական ոճախում, շնորհավորել բոլորս իրենց, թող բախտավոր լինեն, երջանիկ լինեն իրենց ամուսնական նշանակության որվանից սկսած մինչև խորհրդելիսում, շնորհավորում են ձեզ։ Երկու կողմից կոնյակները դրվի սեղանից, կոնյակները բերեք, դսենք, խաղնիք իրար եմ խմենք ես կոնյակ, որ ավելի ամուր լինի հինքը։ Thank you.
Հավ չերը սոցիալը հավի արմուշա։
բարեկամներ ջան, հիմա մենք ծանոթանանք խնամիներով, այսօրվա օրվա մենք բոլորս էլ երևի ամենաշատ ներս շրջապատով ենք եկել, հարսանիքին ավելի երևի կիրապատվիք, կարապատվի ես քանակը ժողովրդի, այսօր շատ խիստ սահմանափակ եկել ենք շարմոտիկ բարեկամներով, հարազատներով. Ես ծանոթացնեմ մեր կոմիտ, Վարդճայի կոմիտ հարազատներին, ովքեր ներկա են. Ես ինքին Կիսուր Կեսրա, Ալիի Կիսուր Կեսրա. Ալիի տանի հետ ծանոթացնեմ. Ալիի տանը, Անահիտը և Անահիտի ամուսինը Արմենը, Փեստա. Շո, Արմենը ծոքեսնեմ. Արմեն ջան, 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 Հորակույները, երեք հորակույները նստած են, եւ հորակույրը աղջիկ է։ Կամի։ Հա։ Սեք մեր սեղանի, մեր սեղանի շուրտ նստած են իմ քրեք բանիկները, ներկա են գտնվում, իմ քրիկի բանիկներն են, Անահիտը եւ Հայկը։ Ստեր նստած են մեր հարազատ քեռին, Անիի, արդեն Անիի քեռին, որեկա մեր քեռի և քեռագինը ասելու։ Ստելայի քեռի քեռագինը մեր մոտ արդեն գալիս է, արդեն Անիի քեռին են, ասենք սա։ Մեր ուժանը ինտիգնոչեց, քեռի, քեռագին, ստելայի աղբեր և քուբիկը, Ստելայի մորակույրը, Լուսիկը, Վարդճայի քեռին Իրանը, Իրանը, և տղաները, Ստեփանը, Մերուժանի քեռին տղաները, Հովիկը, Ֆելիքսը և Արմանը, Արմանը ուր է ազգությունը, Արման ազատ ախպեր, Արմանը իսկ ազատ, և ես թվում մենք այսքան մեր մասնակցում ենք մեր ժանադրությանը։ Մեր պապը, իմ պապը, մեր ուս պապը, պապիկի գողը նստած է իմ քավորը, իմ ընտանիքի քավորը, Հովիկը և Անահիտի իրադիմորջեր, հետո Սարգիսը իմ աները, իրադիմորջեր, Լուսինեի, Հորկուրիս Մարդը և Հորկուրիս Կինը, մերը, Մյուս հորկուրս լիլյա, մորկուրս իր ամուսնու հետ, Սուրի և Հուղա, և մամայի մորկուրը, մորկուրի աչիք, ստեից կիչ ավելի երիտասար ծերում դենք ալի է, ստե հորոքորս նվեն, լենիք, այն բաբի հորը, իր ամբանակից, Հորող պերս առարատ, իրադիմրոշ է տարին է, հորկուրիս պեսան էր իրադ աղջիպը իրանց կուջուրի հետ, մերի ռոման, համորիս տվեն, արտահաս, իմ կումից հարությունը իմ աներզակը, անանի տիկիննա, արկեր և ձիանա, հորկուրիս, Եվ Լուսինեն իմ հորդուրիս աղջիկը։ Ստեից ամխանը ուղիտը մեր որտես աղջնակում անդիսանումամ ես բուլ։
Շնորհավոր ուժեր, մենք հարկերտան ենք ուրախանանք, որ ինչ ուզմա ասի, որ էչի իրասրտի խոսկը ծանգությունները ասի, ուրախանանք։ Քեզանից շատ բանակախված Ստելայից նույնը, իրար ենքան հասկանակ, լինեք մայր ու աղջիք։ Մենք ունենք շատ լավ քավոր, օջախի քավոր, ես պայծ ուզում եմ
միկրոֆոնը հարցը մեր խաղուրին, ես շարունակի մեր այս նշանադրությունը։ Պետր ջան, մենք բոլորս այս բարակով խմենք մեր խաղուրի համար խմենք, և թող ինքը դրանից հետո ղեկավարի մեր այս լավ նշանադրության սեղանները։ Պետր ջան, ացի քո պարտականությունները։ Մեր մեծ ծնողներից սկսած, մեր ջահել ծնողներին ավարտված, պապիներից, տատիներից սկսենք ու ավարտենք այժմ ով ծնողը Իլյաս Գենացը, ով էլ որ ծնող ունի ես բան իր այդ ֆիզիկապես, թո կամ ականջիկան չի կամ հոգին լուսավորի, խմենք ծնողների համար ու մեր հետ կեֆանենք։ Ani ist jetzt am Morgen.